մամ ինչ-որ բան ա եղել։ Երեկ գիշեր արևիկին տեսա այգում։ Հետո։ Մտածում եմ, որ սխալ է, ընտանիքի մի մասը էստեղ ա, իսկ մի մասը մեծ հաշվով օտար մարդու տան։ Եղանակի կախատեսումներից տեղյակ եք։ Ինչ ես խոսում, Լուսին։ Նկատի ունեմ, նախորոք ասել էին արևի խավարման մասին, թե չէ։ Սաշ, ինչ ես ուզում։ Ուզում եմ ասել, որ դուք այսօրվանից ազատ եք։ Լեռները կհիշեն, այսօր Armenia Premium-ի եթերում։